Ադրբեջանի պետական մեդիան բացահայտում է, թե ինչու են բենզին ուղարկել Հայաստան։ Արցախյան բոլոր պատերազմների մասնակից Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանին տարել են քրեակատարողական հիմնարկ պատիժ կրելու։ Մոսկվան և Երևանը քննարկում են Ադրբեջանի տարածքով Հայաստան պարարտանյութ բերելու հարցը։ Փաշինյանը վաղը կառավարության նիստին նոր քայլ կանի եկեղեցու դեմ։ Սամվել Կարապետյանի 6 ամսից ավելի ձգվող կալանքի և նրա մասնակցությամբ քննչական գործողություններ չանելու վերաբերյալ վճռաբեկ բողոքներ։ Թոշակառուն լավ գիտի որտեղ ծախսել, ինչպես ծախսել։ Փաշինյանի պնդումներին հակադարձում են իջևանցիները։ Ում համար են իրականում Թուրքիան և Ադրբեջանը սիմվոլիկ ժեստեր անում Հայաստանի հետ հարաբերություններում։ Ավելին և մանրամասն Ալֆա Նյուզի լրատվական գլխավոր ժամին երեկոյան 9-ին աշխատելու ենք ուղիղ եթերում։ Միացեք նաև դուք։